Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Լավ կլիներ, որ Դավիթի ու Աբուլի այցին Նոնան ասեր՝ ինչ հրաշալի է, որ մեր տղան եկել է, մեր աղջկան ուզի իր եղբոր համար, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ապրես Լիլի ջան, այ տենց միշտ արդար եղիր, լավ ա գոնե Մարիան Դավիթի հետ ա, Ռուբենը շատ լավ ա, որ օգնեց Մարիային, Դավիթ, զգույշ եղի էդ մարդկանցից, մի վնաս չտան, հիշիր Մարիան քեզ վստահում է, Ռաֆ, խելոք մնա, Դավիթի հետ գործ չունես։ Ռաֆը ձրիակեր ու անպիտան է, բոլորին ահ ու սարսափի մեջ է պահում, անպատիժ ուզածն անելու ա։ Հեռուստադիտողներից մեկն էլ կարծում է, որ ոստիկանությունը հեռախոսի մեջ ձայնագրությունը կլսի ու Դավիթին, ինչպես միշտ, բաժին կկանչի, ջրի ճամփա ա դարձել, տենց էլ գիտեի, որ Դավիթի գլխին էլի սարքելու են, սցենարիստն ուրիշ սյուժե չունի։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի կարծիքները, եթե համակարծիք չեք, գրեք ձերը։